ձեզ եւ ձեր ընտանիքներին նորանոր հաջողություններ եւ նվանություններ մեր գալի քնոջտանը։ Այժմ ավակ խմբի երեխաները պատրաստել են ձեզ համար փոքրիկ հետաքրքիր հանդես, կլինեն երաժշտություններ, պարեր եւ ֆոտոնավորներ։ Խնդրում եմ ծափերով ողջունեք։ Բոլորին, բոլորին, աշխարհի բոլոր կենդանիներին եւ թռչուններին հրավիրում ենք կենդանիների պալատ խորհրդի։ Բոլորին, բոլորին։ Հերմոտի ցածկել գիտեմ, չարմրքների խաբել գիտեմ։
Ձեմակ թրթունով ես, շատ բարի եմ, սիրունատ ես, խաղաղության խորհրդանիշ, աղավ մինը նրբիկու ես, իմ ճախրանքով հայտնի եմ ես. Բանդր եմ հզոր և ուժեղ չկա, որ սոր թմուրդ ինձպես, մի հարվածով կտապել եմ ձի և եղջելու և խոս, բարի, գիշատի չեն կոչում ինձ, բայց ինչ անեմ, որ այդպես բնություն է ստեղծել ես. Երկարակյաց թրջուն եմ ես, փետուները սև սահիտես, հայացքս իմ ազդեցիք, կյանքս երկար ընթացիք, ամար ձմեր ես ազատ, թրջկոտում եմ ծարիս ծար։ Գազաների հզոր արքա, արրուցն եմ ուժեղս կա, համարցակ եմ ու զորեղ, նաև արդան ամեն տեղ, երբ եք դարան չեմ մտնում, արդան ոչ եմ կատարում։ Կանի տոտով շորը ալով, կայլում ենք մեկ շարցադաշտով, որսում, լող ենք տալիս կաղպաղ ջրում, որսում ձգներ համեղ սիրում, թրջուններ ենք, բայց չենք կաչում։ Պինգվինիկ էր մեզ կոչում, չարածծի միստի ծախով, թե ծանկանակ ինչու կան, կտավ հասցել, ես իմ տան, անտաս տիկա սարցել պած, պինգվիների մար ծամակ։ Հնարավիտ խորամանք, աղս եմ ես եկ աջակ, աչկ եմ սուր ծայրով, թամպիկ ոչիկ աշոյով, ոսկը ծամ է ինձ կոչում, կապկամազի կամբանում։ Հրջուն է կերներ, ես կենթալին է, խնդրում ասնսեք, առա չարկում է։ Ուզում են գալի կամանորը այն, տոնենք Հայաստան, երկրում հրաշկ։ Այնեղ կամիսար մասիս անունով, հայտնի է նաև, Արարատ լերով։ Ջրհեղեղից հետո նոյ տապանը այս այն է կտել իր հանգրվանը։ Այդ եկ իր մասին չեմ լսը երբեք, ծանկությունս մեծ այնտեղ այցել է։ Այդ երկիրը Արմենիա է կոչում, իմ լավ ենք տերը, ես է լավ գիրը։ Արմենիա օտարներն են կոչում, իսկ հայերն իրենց երկիրը Հայաստան են կոչում։ Հարկելիները, մի դասահատվեք, նոր տարին թողած պատմություն մի սարտեք։ Ով ցանկանում այդտեղ, մեկնեք և անոր այմայք այնտեղ, տորենք թող ձերկ բացացնի։ Համաձայն ենք! Դե արանք, արանք, եկենք, պատրաստվենք, բիբլիական երկիր Հայաստան շտապենք։ Բիբլիական օտաչում, շարժիչը միացում։ Նայեք սարեր կան փոքր ու բարձրիկ, լանջերը կանաչ և երկին կգինք։ Սարատն է չգնախ գերեցիկ, պարձանք են հայոց Արմենիոյի գրիկ։ Շնորհավ ոչ, հրաշկ է սա, թե իրազատում, թե կյատ է սա, թե իրականություն։ Ինչ անհանմար է մեր այս խնջույքին, չենք հրավիրել մարդկանցից ոչ ոքի։ Մարդկանց կողմից մի հյուր է եկել, թե ով է նա, փորձեք կղախել։ Yeah.
Շնորհավոր, բարի մարդիկ, ձեր նոր տարին շնորհավոր, ձեր երկնքին, ձեր ալևին ու ձեր հողին շնորհավոր, թող լեռներս երկնագնան, ինձ ողջունի խոսքն ասնչեն, և բարերս ծալ-ծալ բացվող լավաշացի բույրով շնչեն, եղբայրական զգացմով և բարերով բարեհնչուն, հաղորդակից լինենք իրար, հաղենք իրար, բարի ողջույն։ Բրավո։ Ինչքան բաժան ստեղ կտեղանդեն աստարի, ու թե վածուն ամենտուն հեղեցիկը ու բարի։ Թողին տան ոչ մեկը ամոթու պարտ չմնա, այս առաջին օրվա պես ամբողջ տարին քաղցրանա, ես ոնց մտնեմ հազար տուն, կիսեմ հազար խնդություն, երկս լինի ձեզ մաղթանք, բարեկամներ հյուր ընթանք։ Պապելական մեր զուրնան թող նվագի ողջ գիշեր, թող թմբուկը որոտա նման հզով քայլերցի, թող հատակները դոփեն հազար ճարել հազար ձեր, թող աշխարհում տարածվեն հնչյունները մեր երկու, թող ամեն մի նոր օրը բերի մի նոր աղտանակ, մինչև լուսին և մինչ մարս ձգվի ճամփան աշխարհին, որ ծիծաղ ու երկ լինի ամեն ամեն հարկ ի տակ, խփենք բաժակ բաժակի շնորհավոր նորհան։ Ես ուզում եմ արևի պես, հավեր սիրով երազանքով, երջանքություն տալ բոլորին, հավեր պայծարարևցով երկնքին, խաղաղ օրեր պապիկներին, խաղաղ օրեր տատիկներին, լինել նրանց հավատարին ու ջերմամփյուր տալ բոլորին. Հերվում բոլոր պանդուխներին ներգաղթ լինի հայ սրտերին, ու թող լույսը արևափար նոր կյանք բերի օջախներին, շնորհավոր, շնորհավոր, շնորհավոր մեր նոր տարի։ Ես ոնց մտնեմ հազար տուն, կիսեմ հազար խնդություն, բարեկամներ անհամար, երկս մաղթանք ձեզ համար, ինչքան կիսաչինքեր կան, թող կյանք առնեն այս տարի, ինչքան անկատարի ձեր կան այս տարի, թող կատարի, կուզեմ լինի լիություն ամեն ամեն հարկի տակ, մարդիկ լինեմ մի ժպտուն հոգով ու ճիտ ու շիտակ։ Ամանորի այս սուրբ պահին, եղբայր ունենք ճանապարհին, քույրեր ունենք մենք հերավոր, ասենք նրանց շնորհավոր, ինչ ազգի և ինչ գույնի, հղենք խոսքը մեր ողջույնի, այստեղ այնտեղ և ամեն ուր, շուրթն արաքի լոգ բարի լուր, ձյունը իջնի թեթև թեթև, բորոնի տանք մաղթանք բարի, մոտիկ լինեն թե հերավոր, հաղորդում է այս վեղ պահին շնորհավոր, շնորհավոր։ Ձատնեք հայեր, հոգի ելեք, դարն է իր դուրը բացել, ողջ ազգերի հետ միացին մենք էլ պիտի ներս մտնենք, երբ նայում ես դարի շեմից շատ ճափաներ կտեսնես, մեկը միայն այդ ճափայրկից շարկում է լույսի պես, Հիսուսն է այդ տեղով անցել, թող էլ հետ կլսավոր հարաճան հայն են ենք գրել, հավատքը այդ որովում։ Բարով ես գալիս, դու մեր նոր տարի, գալուստդ ոչինչ թող չխատարի, քեզ ենք սպասում ամեն հագիտակ, ընկանանց թակուի ճյուղերով դարան, երզ ունանուշը պեջ ու գեղանուշ, գեղեցիկ որ ակ ընկալիքով,
Գավաթները լի վարն պելիքով քո պատվին պարզած քեզ ենք սպասում։ Արի նոտարի ու մեր ուզացով բեկատի հեղեղ ու խաղաղ միցով, արի նոտարի կապի մեզ համար, անձրերը ձայր ժտնակույն կամար, արի նոտարի, արի մեր խոզ, իթե ձեր շատ արտարոց, ոչ իթե մի մեր միայն թե արի, որ մեր ժպիտը երբ է չմարի։ Թողած մայթերի բազմություն այսօր, թողած տոնական լույսերը ոսոր, ու քաղաքն արթուն իմ շրթուն գարուն, շրթերի ձերքեր, այս արևոտին, քո գիրքն է մեկ են, հայրենին տուն, քո գիրքն է մեկ են, որ նրա համար, որ քեզնից բացի աշխարհում արար ալոջախ չունեմ, քո գիրքն է մեկ են, որ բուք ու բորանին, քո գիրքն է մեկ են, որ այս նոր տարին, քեզ հետ ողջ չունեմ, ախ, ինչքան լավ է նոր տարին տեսնել, հայական բարի մաղթանքը լսել։ Շքեղ դալիճը փալում է պայծառ, սիրուն տղաների ուրախ մի հանդես, վառ լուսավորած կանաչ տոնածառ, նայում է շուրջը գույներով պես-պես, և մանուկները ուրախ ու զվարթ, ինչպես թիթեներ արձակ դաշտերում, և թոշկոտում են, և պարում ազատ միմյանց անուշիկ ժպտում կատակում, և ուրախ խանցնում գնում են ժամեր, անվրտով քաղցիկ սիրով բոլորին, լսվում են ծիծախնդության ճիչեր, և դուրս են անում ծերացած տարին։ Թե աշխարհում փակ դռներ կան, թող որ բացվեն այս գիշեր, ու նոր տարի նոր խնդրությամբ թող ներս մտքի այս գիշեր, թե կան դատարկ համր տներ մական ճիչով թող լցվեն, ով փնտրում է սրտանց մեկին հանկարծ գծնի այս գիշեր, թե կան լացող տխուր աչքեր թող ծիծաղեն այս գիշեր, կանչող ձերքեր իրար հասնել հրաշ կապրեն այս գիշեր, թե կան սրտեր չար նախանձող դառնան բարիներով և ուրիշի ուրախ կյանքով խանդավառվեն այս գիշեր, թե աշխարհում անցորդներ կան, դարձի թող գան այս գիշեր, սրբագործված սիրով մտնեն իրենց օջախն այս գիշեր, թե կան բախտի փշոտ ճամփեք թող ծաղկուքով կանաչեն, ու երջանիկ սպասումով բոլոր նարբեն այս գիշեր, թե աշխարհում պանդուղտներ կան, թող տուն դառնան այս գիշեր, հայրենական համերժությամբ ողջագուրվեն այս գիշեր։ Այժմ հրավիրում։
այս անուշիկներուն։ Ինչ դիզին են։ Լավ, տեսնան։ I know that. My mom made it. Oh!